Հոկտեմբերի 27-ին Վրաստանում կայանալիք նախագահական ընտրությունները միջազգային ուշադրության կենտրոնում են։ Մեկ տարի առաջ տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունները ավարտվեցին ընդդիմության հաղթանակով։ Նման բան հազվադեպ է տեղի ունենում Կովկասում և հետխորհրդային տարածքում։ Գործող խորհրդարանում ներկայացված են երկու ուժեր միայն՝ վարչապետ Բիդինա Իվանիշվիլու վրացական երազանքը և նախագահ Միխայել Սաակաշվիլու Միացյալ ազգային շարժումը։ Հարաբերակցությունը 85-65 է հոգուտ վրացական երազանքի։ Իվանիշվիլին ոչ միայն իր թեկնածությունը չի դրել նախագահական այս ընտրություններում, այլ հայտարարել է, որ շուտով լքելու է նաև վարչապետի պաշտոնը և հեռանալու է քաղաքականությունից։ Նախագահական ընտրություններում հաղթողի հիմնական հավակնորդ է համարվում Գյորգի Մարգվելաշվիլին։ Նա չունի հարուստ քաղաքական անցյալ, փոխարենը ունի շատ հարուստ քաղաքական հովանավոր, իդեմս գործող վարչապետ Բիդինա Իվանիշվիլու։ Եվ Իվանիշվիլին, եւ Մարգվելաշվիլին վստահ են, որ կիրակի օրը կայանալիք նախագահական ընտրությունները ավարտվելու են մեկ փուլով, եւ արդեն երեկոյան հայտնի է լինելու Վրաստանի նոր նախագահի անունը՝ Գյորգի Մարգվելաշվիլի։ 23 թեկնածուների շարքում 3-ը կանայք են։ Նինո Բուրջանաձեն հայտնի քաղաքական գործիչ է ոչ միայն Վրաստանում, այլ Կովկասում ու Եվրոպայում։ Մարգվելաշվիլին ժամանակին եղել է նրա օգնականը, ու հիմա Բուրջանաձեն հայտարարում է, որ Մարգվելաշվիլին կրթված ու լավ անձնավորություն է, բայց նախագահի պաշտոնի համար բավարար փորձ չունի։ Նախագահի 23 թեկնածուների մեջ ամենափորձառուն թերևս Նինո Բուրջանաձեն է, ով 2003 թվականին գործող նախագահ Միխայել Սաակաշվիլու և հանգուցյալ վարչապետ Զուրաբ Ժվանյայի հետ գլխավորել է վարթերի հեղափոխությունը, ապա դարձել երկրի խորհրդարանի նախագահ։ Երկու անգամ ժամանակավորապես 40-ական օրով Նինո Բուրջանաձեն գլխավորել է նաև երկիրը։ Այսօր նա ընդդիմադիր է նախագահի հիմնական երկու թեկնածուներին՝ Գյորգի Մարգվելաշվիլոն և Դավիթ Բաքրաձեին։ 23 թեկնածուների մեջ կան ամենատարբեր քաղաքական հայացքների տերմարդիկ։ Թեկնածուներից մեկը իր նախընտրական պլատֆորմի հիմքում դրել է Աստվածաշունչը։ Թեկնածուներից մեկն էլ ռուսամետ է և ասում է, որ շատ է սիրում Վլադիմիր Պուտինին։ Նախագահի այս թեկնածուն Գյորգի Թարգամաձեն է, նախկինում հայտնի լրագրող, ով վարում էր Դրոյեբա ժամանակներ հաղորդաշարը Իմեդի հեռուստաընկերությամբ։ 2008 թվականին նա թողեց լրագրությունը, հիմնադրեց իր կուսակցությունը՝ քրիստոնյա ժողովրդավարական շարժումը և մտավ քաղաքականությունը խորհրդարան։ Գործող նախագահ Միխայել Սաակաշվիլին և առաջին տիկինը հոլանդուհի Սանդրա Ռուլովսը նախագահականից արդեն հավաքում են իրենց իրերը։ Հայտնի չէ, թե ինչ ճակատագիր է սպասվում վարթերի հեղափոխության առաջնորդին։ Նա ընդգծում է, որ չի հեռանա քաղաքականությունից։ Դավիթ Բաքրաձեն առաջադրվել է հեռացող նախագահ Միխայել Սաակաշվիլու կուսակցությունից։ Նախկինում նա զբաղեցրել է արտգործնախարարի և ազգային ժողովի նախագահի պաշտոնները։ Այժմ գործող խորհրդարանում նա փոքրամասնության ղեկավարն է։ Սոցիոլոգիական բոլոր հարցումները ցույց են տալիս, որ այս ընտրությունների ֆավորիտը Գյորգի Մարգվելաշվիլին է, երկրորդ տեղում Դավիթ Բաքրաձեն է։ Ամբողջ խնդիրն այն է, թե արդյոք անհրաժեշտ կլինի ընտրությունների երկրորդ փուլ։ Վրաստանի նախագահական նախորդ բոլոր 5 ընտրությունները ավարտվել են մեկ փուլով։ Թաթուլ Հակոբյան, Գևորգ Հարոյան, Civilnet, Թբիլիսի։